Լուսավոր Հայաստան խմբագրության ղեկավարը հարց ուղեց ազգային ժողովի նախագահին, ինչու Վիշրաբեկ դատարանի նախագահի եւ դատավորի թեկնածու ընտրությունները տեղի չեն ունենալու։ Պարզվեց, Արարատ Միրզոյանը պատրաստվում էր հարցին անդրադառնալ։ Մամուլում տեղեկություններ կան, որ դատավորները հրաժարվում են այս խորհրդանի կողմից ընտրվելուն մասնակցել։ Խնդրեի պարզաբանել եւ նաեւ ԲԴԽ-ից պարզաբանում պահանջել նման բան կա թե ոչ։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը ինձ նամակ է գրել։ Տեղեկացվում ենք, մենք պատգամավորներս, որ թեկնածուները տեղեկացվել են նիստի վերաբերյալ հեռախոսազանգով, ինչը ըստ երևույթին պատշաճ չեն համարել եւ չեն հասցրել պատրաստվել։ Նամակում նաև նշվել է, որ թեկնածուները հաշվի առնելով հետպատերազմյան իրավիճակը, իրատեսական չեն համարում դատական համակարգի առջև ծառացած հարցերի մասին արդյունավետ քննարկում կազմակերպել է։ Հետևաբար առաջարկել են հետաձգել հարցը։ Փոխարենը քննարկվեցին այլ թեկնածություններ։ Հաշվեքննիչ պալատի անդամի համար ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովն առաջարկել էր Կարեն Արուստամյանի թեկնածությունը։ 2013 թվականին հայտնի հայկական միրգ ծրագիրը, որ իրականացվել էր վերահսկիչ պալատը, որ բացահայտեց, շուրջ 10,000 տնկիներ էին, պատվաստանյութեր էին բերվել ընկուզենու, որոնք ամբողջությամբ փչացան։ Երբեմն մենք այդպես էլ չիմացանք, այն նման դեպքերը կանխելու համար ինչ եք պատրաստվում անել։ Սա քաղաքական քննարկման խնդիր է, նաև արդյոք ուզում ենք նմանատիպ համակարգ ունենալ։ Ժամանակին Նապոլեոններ ստեղծել այդ համակարգը, դրանք կոչվում են հաշվիչ դատարաններ։ Աշխատանքային գործունեության ընթացքում կարողացել եք արդյոք հայտնաբերել որևէ խախտում, որը նաև քրեաիրավական բնույթի է եղել։ 4 դեպքով, 2-ը էներգետիկ ոլորտիներ վերաբերում, 2-ը պաշտպանության, 4-ով էլ կան հարուցված քրեական գործեր։ Հաջորդը կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածուի ընտրության հարցն էր։ Առաջադրվել էր Դավիթ Նահապետյանի թեկնածությունը, ում պատգամավորները հարցեր ուղեցին արտարժույթի շուկայում տեղի ունեցող փոփոխությունների մասին։ Ես կուզենայի գնահատեիք արկա իրավիճակը դրամի փոքրինչ արժեզրկման պայմաններում։ Ես ակնկալում եմ, որ անորոշությունների վերահսկման պարագայում փոխարժեքը շատ արագ կվերադառնա իր հավասարակշիռ մակարդակին։ Ես կխնդրեմ ներկայացնել ձեր կարծիքը, թե որքանով են օբյեկտիվ այդ գնաճի պատճառները։ Այս պահին 12 ամսա գնաճը 1.5-6% է կազմում։ Նախնական կանխատեսումներով գնաճը կկազմի 2.5%, նշեց թեկնածուն, ակնկալելով, որ տարվա արդյունքներով կմոտենան գնաճի թիրախի ստորին մակարդակին։ Արման Բաբաջանյանը հարց ուղեց Արցախում թշնամուն անցած շրջանների բիզնես և այլ նախագծերի ճակատագրի մասին։ Կենտրոնական բանկը արդյոք այս պահին գույքագրում, քարտեզագրում է իրավիճակը, և որպեսզի հասկանանք նաև, թե այդ մասով ինչ ծավալների է հասնում կորուստը։ Դրա գնահատական այսօր տարվում է, այս հարցով նույնպես մենք կառավարության հետ աշխատանքներ ենք իրականացնում և Արցախի Հանրապետության կառավարության հետ նույնպես։ Դահլիճում ընդամենը մի քանի տասնյակ պատգամավորների ներկայությամբ քննարկվեց նաև տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության, բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջադրված Վահե Ղալումյանի թեկնածության հարցը, որից հետո նիստերի դահլիճին հարակից սրահում տեղի ունեցավ փակ քվեարկություն։ Դրանց արդյունքներով վերջինս ընտրվեց հանձնաժողովի նախագահ։ Նաև կենտրոնական բանկի խորհրդի անդամի պաշտոնում առաջադրված Դավիթ Նահապետյանին տրված ձայներն էին բավարար ընտրվելու համար։ Չընտրվեց հաշվեքննիչ պալատի նախագահի թեկնածուն։ Դահլիճ վերադարձած պատգամավորները մասնակցեցին այսօր քննարկված նախագծերի քվեարկություններին, նիստի օրակարգը սպառվեց, իսկ Արարատ Միրզոյանը հայտարարեց. Նստաշրջանը առայժմ ավարտված չի, և ինչպես յուրաքանչյուր դեկտեմբերի, այնպես էլ առավելապես այս տարի, հաշվի առնելով վերջին ամիսների ազգային ժողովի աշխատանքների ընթացքը, պայմանավորված տարբեր հանգամանքներով, մենք առայժմ ունենք չքննարկված, սակայն հրատապ նախագծեր, և ըստ ամենայնի առաջիկայում կունենանք նաև արտահերթ նիստեր։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։